Postն այլևս միայն նամակներ հասցնող ծառայություն չէ, այն նաև ծառայությունների սուպերմարկետ է, որտեղ հնարավոր է նույնիսկ գնումներ կատարել։ Դավթաշենում հենց այս սկզբունքով է աշխատելու Հայփոստի նոր բաժանմունքը։ Նախ առաջին անգամ կիրառվելու է հերթի կարգավորման էլեկտրոնային համակարգ։ Early one հավելվածով հիմա հնարավոր է հերթագրվել եւ ճիշտ ժամանակին գալ post եւ ժամանակ չկորցնել։ Առաջին անգամ post-ի բաժանմունքում տեղադրվել են հատուկ պահոցներ, post-ամատներ։ Ահա եւ բացվեց։ Այստեղ առաքանին է։ Այս կերպ հաճախորդներն առանց հերթագրման կարող են ստանալ իրենց ծանրոցները եւ փաթեթները։ Շատ հաճելի նորամուծություն է, որ առանց հերթի, առանց որևէ սպասումների շատ արագ կարող է ստանալ առաքանին։ Լավ վիճակում։ Սպասարկման որակի բարելավման համար Հայփոստի նոր բաժանմունքում Սինգապուրի փոստի օրինակով նաև հանդերձարան կլինի։ Ինչի համար է հանդերձարանը, որպիսի մեր հաճախորդները, որոնք գնումներ են կատարում միջազգային հարթակներից, կարողանան իրենց գնած շորը կամ սարքը փորձարկեն կամ փորձեն, եթե իրենց հարմարել վերցնեն, եթե ոչ հենց նույն րոպեին հետ տան այդ ապրանքը եւ չվճարեն դրա դիմաց ուղղակի հետ ուղարկեն այդ խանութին։ Նոր բաժանմունքում մատուցվելու են նաեւ որոշ պետական ծառայություններ։ Նման բաժանմունք, կարելի ասել, ամբողջ մեր 850 ցանցը, որ ունի Հայփոստը, սա առաջինն է եւ մենք հույս ունենք, որ սա կկրի շարունակական բնույթ։ Նորարարական այս բաժանմունքի բացմամբ Երևանում փոստային բաժանմունք ունկների թիվը դարձավ 93։ Նանե Մանուկյան, Կարեն Սիմոնյան, ժամը լրատվական։